Այսօր արտգործնախարար Արարատ Միրզոյանը պաշտոնական այցով մեկնել է Հնդկաստան, հայտնում են արտգործնախարարությունից։ Ծրագրված է նախարարի հանդիպումը իր պաշտոնակցի, Հնդկաստանի արտգործնախարար Սուբրամանիամ Ջայշանկարի հետ։ Նախատեսված են նաև այլ հանդիպումներ ու քննարկումներ, այդ թվում համաշխարհային հարցերով հնդկական խորհրդում։ Այս այցը տեղի է ունենում շատ խորհրդանշական պահի, քանի որ այս տարի լրանում է մեր երկու երկրների միջև բարեկամության եւ համագործակցության վերաբերյալ պայմանագրի ստորագրման 30-ամյակը։ Սպասում եմ Նյու Դելիում մեր քննարկումներին միտված առավել խորը համագործակցության նոր ուղիների բացահայտմանը, ընդգծելով ոլորտների լայն շրջանակ, այցից առաջ ընդգծել է նախարար Արարատ Միրզոյանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, որ պաղեստինյան Համաս շարժման կողմնակիցները կվտարվեն Միացյալ Նահանգներից։ Մենք կչեղարկենք Միացյալ Նահանգներում Համասի կողմնակիցների վիզաները եւ կամ էլ գրին քարտերը, որպեսզի նրանց հնարավոր լինի արտաքսել, գրել է Մարկո Ռուբիոն X սոցիալական ցանցում ու գրառմանակից նաև տեղադրել ավելի վաղ Միացյալ Նահանգների սահմանապահ ծառայության կողմից պաղեստինցի ուսանող Մահմուդ Խալիլի ձերբակալության լուրը։ Նախորդ տարի պաղեստինամետ ուսանողները վրանային ճամբար էին հիմնել համալսարանական շենքերից մեկի մոտ։ Մահմուդ Խալիլը նրանց անունից համալսարանի հետ գլխավոր բանակցողներից էր։ Ուկրաինական կողմը Սաուդյան Արաբիայում կփորձի համոզել Միացյալ Նահանգներին վերսկսել հետախուզական տվյալների փոխանցումը եւ ռազմական օգնության մատակարարումը, հաղորդում է Financial Times-ը վկայակոչելով պաշտոնյաների։ Ըստ լրատվամիջոցների այդ նպատակով Կիևը պատրաստ է առաջարկել Ռուսաստանին դադարեցնել հեռահար հրթիռներով ու անօդաչու թռչող սարքերով հարվածները, ինչպես նաև մարտական գործողությունները Սև ծովում։ Ուկրաինացի պաշտոնյաներից մեկը Financial Times-ին ասել է, որ Կիևը ցանկանում է բարելավել հարաբերությունները Վաշինգտոնի հետ։ Սպասվում է, որ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի ներկայացուցիչները Ջիդդայում կհանդիպեն մարտի 11-ին։